Ողջույն 365 News-ի եթերում փաստաբան Լուսինե Հակոբյանն է։ Տիկին Հակոբյան, շնորհակալ եմ, որ հյուրընկալել եք մեզ։ Խոսել ենք մարդու իրավունքներից, իրավական պետության գաղափարից։ Հիմա բավականին քաղաքական պայթյունավտանգ եւ սրված ժամանակներում ենք ապրում եւ կրքերը չեն հանդարտվում ոչ մի կերպ եւ տպավորությունը այնպեսին է, որ ընդհանրապես մարդու իրավունքները մղվել են երրորդական պլան, ոչ ոք դրանից չի խոսում։ Հիմա ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, այս առումով մենք հետընթաց ենք արձանագրել, թե մնացել ենք այն կետում, որտեղ որ կայինք նաև մինչև պատերազմը։ Ճիշտ եք նկատում, ինձ համար այս պահին, երբ որ մարդու իրավունքների խնդրից մենք խոսում ենք, ավելի շատ այսպես մտքերս տանում են մեր գերիներին, որոնք հիմա Ադրբեջանում են եւ այսպես բոլոր ուղղություններով ես փորձում եմ հնարավորինս անել, որպեսզի այդ հարցի վրա գոնե այն մեր միջազգային գործընկերները, որոնք կարող են որոշակի ազդեցություն ունենալ, դրանից զատ այստեղ իմ կարծիքով մենք բնականաբար շատ անելիքներ ունենք, բայց բոլորով պետք է մենք հիմա այդ խնդրի վրա կենտրոնանանք ու այդ առումով ճիշտ է, միգուցե լավ է, որ այս ձեր նշած ներքաղաքական պայթյունավտանգ իրավիճակը ինչ որ մի կերպ հուսանք, որտեղ էլի ես այդքան լավատես չեմ, դատելով այն փողոցային ընդդիմության տարբեր գործիչների հայտարարություններից, մասնավորապես որ իրենք ընտրություններից հետո են նույն կերպ շարունակելու եւ այլն, մի երկուսին լսել եմ արդեն այդպիսի հայտարարություններ անելիս ու մտավախություն եմ օտս առաջացել, որ այդ արտահերտ ընտրություններով էլ էս իրավիճակից մենք դուրս չենք գա, բայց մի քիչ ինձ նաև մտահոգում է այն, որ մենք հիմա արդեն իսկ որոշ գործիչներ սկսել են քարոզչությունը, հետո այս քարոզարշավակի ինտենսիվանա էլ ավելի շատ մենք կմտասևեռվենք արտահերտ ընտրությունների վրա եւ այս մեր գերիների խնդիրը կմնա եւս մի այսպես 3-4 ամիս լավագույն դեպքում դրանից հետո էլ բարձ չի։ Խոսքից ես հասկացա, որ դուք այրուն հեղվելու հեռանկար եք տեսնում, հաշվի առնելով ընդդիմության հայտարարությունները։ Այրուն հեղվելու հեռանկար, այո, որովհետև ի սկզբանե նպատակը դա էր, այդ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը պարզ էր ինչ էր կատարվել, ինձ թվում է շատ քչերի համար դա մութ մնացել, եւ այն գործիքակազմը եւ հայտարարությունները, որ իրենց տարբեր գործիչները անում էին, հենց դրան էլ ուղղված էր։ Դա նպատակադրված ահաբեկչություն էր, չգիտեմ, ճիշտ օգտագործեցի այդ բառը։ Շատ ճիշտ, ես ուղղակի զարմացած եմ, որ դուք այդ բառը հենց այն բառը օգտագործեցիք, որը որ թե զգացմունքային պայթյուն է արտահայտում էր բովանդակությունը, չէ, այդ երևի մի քիչ նաիվ կլինի մտածել, որ դա զգացմունքային պայթյուն էր, այսպես ինքնաբուխ մարդիկ հավաքվեցին այդտեղ, իհարկե կային այդտեղ այդպիսի մարդիկ, որոնք միգուցե տեսնելով, որ ինչ որ մարդիկ հավաքվել են կառավարության շենքի դիմաց, ազգային ժողովի մոտ, իրենք եկել միացել էին, ես դա չեմ բացառում, բայց այն որ դա կազմակերպված ահաբեկչություն էր, դրանում ինձ մոտ շատ քիչ կասկած է մնացել։ Վերադառնալով մարդու իրավունքների թեմային, մարդու իրավունքների պաշտպանը ամեն օր բարձրաձայնում է, որ ըստ իրա, որ սահմանամերձ բնակիչների իրավունքները խախտվում են, կոնկրետ սյունեցիների մասին է խոսքը։ Այստեղ դուք մարդու իրավունքների խախտում տեսնում եք, երբ որ մարդիկ զրկվում են մասնավոր սեփականությունից եւ այլն այդ սահմանազատման պատճառով։ Բնականաբար, բայց ես այսպես ընդհանուր չեմ կարող հայտարարել այդտեղ իրավունքների խախտում, այո, եթե մարդը զրկվում է իր գույքից, այնտեղ բնականաբար իրավունքի խախտման հարց պետք է դիտարկել, բայց նաև պետք է մանրամասն այդ հանգամանքները ուսումնասիրել, հասկանալ նաև ում պատասխանատվությունն է եւ այլն, որպեսզի իրավական պաշտպանության արդյունավետ միջոց կարողանալ փնտրել եւ դիմել այդպիսի միջոցի։ Բնականաբար հետ պատերազմյան իրավիճակում մենք շատ բան ենք կորցրել եւ պատերազմի արդյունքում եւ այդ հետագա լարվածության եւ այդ տարբեր չեմ ուզում այդ բառը ասեմ, բայց ուրիշ բառ մտքից չի գալիս, գզվռտոցների արդյունքում մենք շատ կորցրեցինք եւ էլի կկորցնենք, եթե այսպես խելքներս գլուխներս չհավաքենք ու մեր ջանքերը չներդնենք մեր պետության հզորացման, մեր բանակի հզորացման, մեր
իրավական համակարգի հզորացման, պետական ինստիտուտների, մեր ֆինանսական հզորացման եւ այլ ուղղություններով։ Եթե մենք մեր մարդկային ռեսուրսը շատ քիչ է իրոք, էլի, եթե մենք յուրաքանչյուրս մեր ջանքը չներդնի այդ ուղղություններով, մենք էլի ու էլի կկորցնենք։ Քանի որ մարդու իրավունքների պաշտպանից խոսեցինք, կուզենայի ձեր գնահատականը լսել, ինչպես է գնահատում նրա գործունեությունը, ես վերջերս աղմուկ բարձրացավ, իբրև թե ֆինանսավորումն է նվազում, առանց մեքենաների են մնացել։ Ընդհանուր առմամբ ճնշում չի քաղաքական իշխանության կողմից այդ ինստիտուտի նկատմամբ մարդու իրավունքների։ Ես կարծում եմ, որ Արման Թաթոյանը այն անձը չի, ում այսպես որոշակի տոկոս բյուջեի կրճատման միջոցով հնարավոր լինի ճնշել, էլ ավելի այդ իր անկախությունը վերացնել, անկախության հարցում ճիշտ ասած ես մի քիչ վերապահումներ ունեմ, նաև իր նախկին գործունեությանը քաջատեղյակ լինելով։ Այսինքն անկախ չի։ Իմ կարծիքով ինքը այս նախկին հանրապետականների քաղաքական թիմից է եղել եւ այդ իր լոյալությունը այնտեղ էլ ինքը պահպանում է եւ ես այդքան վստահ չէի լինի, որ այսպես ինքը անկախ մարդու իրավունքների պաշտպանի գործառույթներ է իրականացնում։ Դե գիտեք, երբ որ դուք Կարինե Խաչատուրյանն ընդդեմ Հայաստանի գործի մանրամասներին ծանոթ եք լինում, մի քիչ դժվար է հավատալ մարդու այսպես ռադիկալ տրանսֆորմացիային զուտ ինչ-որ մի պաշտոնի ստացման բերումով։ Այդտեղ հասկանում ես, որ այլ նկատառումներ էլ կան, այլ շահեր էլ կան եւ այլն, բայց ես չեմ ուզում շղթեմ, որ որպես մարդու իրավունքների պաշտպան նա որոշակի արդյունավետ աշխատանք իրականացրել է։ Ուղղակի կան ոլորտներ, որտեղ այդտեղ որոշակի աշխատանք արանելու եւ այդ աշխատանքը չի արվել, այդ ոլորտների մասին նաեւ հենց նույն այդ ինքը այդ ասուլիսում խոսում էր այդ ակրեդիտացիայի մասին, այդ ակրեդիտացիան տվող ենթակոմիտեն այդ մարդու իրավունքների ինստիտուտների համաշխարհային դաշինքի նաև այդ դիտարկումները արել էր եւ ըստ էության մենակ ես չեմ կամ այսինքն թերացել է կան որոշակի թերացումներ որոշակի խմբերի իրավունքների պաշտպանության մասնավորապես LGBT անձանց, կանանց եւ այլն եւ որոշակի միջազգային եւ տարածաշրջանային կոնվենցիաների ընդունումը եւ վավերացումը խթանելու հարցով, բայց բացի դրանից կա նաեւ այսպես ճիշտ է ինքը այդ կոմիտեին նշել է, որ քաղաքականապես գայուն հարցերի շուրջ ինքը իր պարտքն է համարում անպայմանորեն դիրքորոշումներ հայտնել, բայց փորձից մենք տեսնում ենք, որ այսպես միշտ չի, որ ինքը հետևողականորեն բոլոր քաղաքականապես զգայուն հարցերին արձագանքում, ավելի շատ ինքը արձագանքում է գործող իշխանության կողմից թույլ տված խախտումներին, ճիշտ դրան ինքը իհարկե ունի հակափաստարկ, ասում այո, ես դրա համար եմ, որ իշխանության բաց թողումները արձանագրեմ եւ տամ գնահատական, բայց այն այսպես ասած հայտը, որ ինքը ներկայացրել է միջազգայինների մոտ, դա ընդհանրապես այսպես քաղաքականապես գայուն հարցերին հրապարակային դիրքորոշում արտահայտելն է եւ այդ հարցում բնականաբար ինքը կաշկանդված չի միայն այսօրվա իշխանության գործողություններին կամ անգործությանը գնահատելով, ինքը կարող է նաեւ ընդհանրապես, եթե ինքը իրեն դրել է այդ դիրքավորման մեջ, նաեւ առհասարակ մարդու իրավունքների խնդիր առաջացնող կամ տարբեր իրավիճակների վերաբերյալ տա իր գնահատականը, որը չի անում եւ տեսնում ես, որ շատ խտրողական է իր։ Ինչ-որ տենց ակնհայտ մեծ բան եղել է, որ պետք է ինքը արձագանքեր ու չի արձագանքեր, օրինակ LGBT համայնքի ես հիշում եմ, որ ընդհանրապես այդ համայնքի պարագայում որևէ կերպ չի արձագանքել որևէ հարցի, բայց նաեւ պահպանողական մարդ է։ Դե պահպանողական մարդը թող մարդու իրավունքների պաշտպանի պաշտոն չզբաղեցնի, այդ պաշտոնը պահպանողականների պահպանողական կուսակցության առաջադրած օմբուդսմենը։ Այո, եւ նաեւ այդ է ուզում նկատել, որ այսպես իր տենց լայնածավալ հրապարակային գործունեությունը սկսվել է այս իշխանության օրոք, բայց չմոռանանք, որ Սերժ Սարգսյանի օրոք նա մոտ 2 տարի այդ պաշտոնը զբաղացրել է եւ մենք առանձնապես չենք հիշում, որ ինքը հրապարակային դիրքորոշումներ հայտներ նախկին իշխանության տարբեր բաց թողումների, մարդու իրավունքների խախտումների կապակցությամբ։
Եվ այդտեղ արդեն իհարկե հարցեր առաջանում են։ Ինչ որ շրջանառվող տեսակետ կա, որ հնարավոր է իրեն շուտով քաղաքականության մեջ տեսնենք։ Ինձ թվում է ճիշտ կլինի, որ ինքը այսպես ճիշտ իրեն դիրքավորի, որտեվ տպավորությունն է իրոք, որ ինքը քաղաքական գործ չի, գործառույթներ է իրականացնում շատ հաճախ եւ նորմալ եմ դիտարկում, թող գնա այդ իր քաղաքական թիմին միանա, քաղաքականության մեջ հայտ ներկայացնի այդպես։ Լավ, Հայաստանում անընդհատ ասում են, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, հողում անելով սահմանադրությանը եւ ճիշտ են անում։ Հանրապետության վարչապետն էլ ասում է ամեն ինչ ժողովուրդն է որոշում եւ իթե նկատի ունենալով իր համակիներին։ Արդյոք այս սկզբունքը կամ սկզբունքի շարարկումը հակասության մեջ չի մտնում իրավական պետության գաղափարի հետ։ Ոչ, որևէ հակասություն չկա, իսկապես ժողովուրդն է որոշում, ուղղակի ժողովուրդը որոշում է կամ ուղիղ ժողովրդավարության գործիքակազմով կամ միջնորդավորված ժողովրդավարության գործիքակազմով, որպիսիք են պետական ինստիտուտները ընտրովի կամ նշանակովի։ Տեսեք, վարչապետը ասում է, եթե ժողովուրդը որոշի, կարող է ինձ գնդակահարել։ Իսկ եթե իսկապես որոշի, ոնց ենք։ Իսկ դա ավելի, այսպես ասած, լիրիկական զեղում պետք է գնահատել, որտեվ մահապատիժը արգելված է Հայաստանում, Հայաստանը Եվրախորհրդի անդամ պետություն է, որևէ կերպ այստեղ գնդակահարություն չի կարող տեղի ունենալ եւ այդ կոնտեքստում էլ ինչ ասեմ, շատ դատապարտելի էր այդ մահապատժի բեմականացումը, որ իրականացվում էր Բաղրամյան պողոտայում, ընդհանրապես գնդակահարության կամ մահապատիժների մասին այստեղ չպետք է խոսվի ընդհանրապես, որովհետեւ չգիտեմ, մենք միջնադարում չենք, որ մեծամասնության իշխանությունը ինչ որ նորմերով պետք է կաշկանդված լինի, թե ոչ։ Որտեղ մենք պատմության մեջ ունենք օրինակներ, որ մեծամասնությունը կամ ժողովուրդը որոշում է, որ պետք է օրինակ հрьяաներին բնաջնջի։ Բնականաբար այդ սահմանազատումը իրականացվում է սահմանադրությամբ, որը ունի մի ողջ գլուխ մարդու իրավունքների վերաբերյալ եւ այդ գլխում շատ հստակ սևով սպիտակի վրա գրված է, որ յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք եւ անձին չի կարելի կամայականորեն զրկել։ Բացի դրանից նաեւ մեր սահմանադրությունը հողում է կատարում միջազգային իրավունքին, մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր, քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագիր, մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիա իր համապատասխան արձանագրություններով եւ դրանք ուղղակի սահմանում են մահապատժի արգելքը եւ մենք դրանով էլ պետք է առաջնորդվենք բնականաբար եւ հանրային եթե կան սեգմենտներ, որ նման մտադրություններ կամ ցանկություններ ունեն, դա էլի մեր ինչու՞ չէ նաև քաղաքացիական հասարակության, բայց առաջին հերթին պետության նույն մարդու իրավունքների պաշտպանի։ Իսկապես կան, չէ՞, այդտեղ շրջանակներ։ Այո, բնականաբար կան, շատ տխուրավոր կան, բայց դա նաև այդ մեր բոլորիս ոչ համապատասխան, ոչ բավարար աշխատանքի հետևանքն է։ Դրա համար այդպես հայտարարությունները մտավախություն առաջացնում, որտեղ իսկապես դա վերջերս այդ բանն է, հակադրությունն է անընդհատ ձևավորվում անվտանգություն, ժողովրդավարություն։ Այ ժողովրդավարությունը վատ է, որովհետև մեզ բերեց, հանգեցրեց այսքան անվտանգային խնդիրների, ընդ որում դա մենակ մեզ մոտ չէր շրջանառվում, մենք անցած տարի մասնակցում էինք Արևելյան գործընկերության քաղաքասարակության ֆորումի համաժողովին եւ Ադրբեջան ծագումով ադրբեջանցի փորձագետ կա, այդպես որը Օքսֆորդի համալսարանում է դասավանդում եւ այլն եւ ինքը փաստորեն այսպես նրբորեն այդ թեզն էր շրջանառում, որ այնպես չի, որ ժողովրդավարությունը շատ լավ բան է, կարող է եւ հանգեցնի կոնֆլիկտների եւ այլնի եւ այդ հակադրությունը գնալով ես տեսնում եմ եւ այդ վերջին 4 ամիսների կողմից հատկապես այդ փողոցային ընդդիմության կողմից դա պատճառը փորձում են ժողովրդավարության մեջ գտնել։ Այ որ մենք մնայինք էլի այդ նախկինների ռեժիմի օրոք, մենք այս աղետին չէինք հանգի, այս ամբողջ այս ժողովրդավարությունները, որ մեզ բերեց հանգեցրեց։ Բայց իսկապես ժողովրդավարությունն ու անվտանգությունը հակադրության մեջ մտնում է։ Ժողովրդավարական պետությունը ի վիճակի է իրականացնել անվտանգություն։ Կան մեր
մեր աշխարհում ժողովրդավարական պետություններ, որ կարողացել են իրենց անվտանգային խնդիրները հաջողությամբ լուծել։ Գիտեք, այս հարցը ինչու եմ տալիս, որովհետև այս իշխանությունը ինչ-որ մի օր գնալու է, բայց կարևորն է, որ ժողովրդավարության գաղափարը մարդկանց մոտ չնույնականանա աղետի հետ, դրա համար այդ հարցը տվեցի կամ չգիտեմ։ Հա, այդ մի քիչ բարդ հարց է, իրականում այդ հարցերը մարդկանց մոտ ծագել են, բայց իրականում անվտանգությունն ու ժողովրդավարությունը հակասության մեջ չեն։ Ու ժողովրդավարական պետությունը լավ կազմակերպման պարագայում կարող է եւ անվտանգային խնդիրները հաջողությամբ լուծել։ Ճիշտ հարևանների հետ ճիշտ հարաբերություններ կառուցելու միջոցով, իր պաշտպանական համակարգը արդյունավետորեն հզորացնելու միջոցով եւ այլն, եւ այն ինչ որ չի արվել, դրա պատճառը դիտարկել, որ այդ ժողովրդավարության հետևանքներ, դա իսկականից այսպես մանիպուլյացիոն հնարք ավելի։ Սա ում կերպով անցում կատարենք Հայաստանի պատմության ամենաաղմկահարույց դատական գործին, խոսքը Ռոբերտ Քոչարյանի եւ նրա որ փուլում է գործը։ Մի քիչ արդեն ծիծաղելի է, բայց մտել է կարծես դատաքննության փուլ։ Վերջապես։ Այո։ Եվ հետաքրքիր էր, որ այսպես բուրըն բացասական արձագանքի դա արժանացավ պաշտպանների կողմից Ռոբերտ Քոչարյանի եւ այդ մյուս ամբաստանյալների եւ ըստ երևույթին տպավորություն էր, որ նրանք այսպես պատրաստվել էին անվերջանալի ինքնաբացարկի ու, չգիտեմ, գործը կարճելու, կալանքը վերացնելու այդ միջնորդությունների շարքը այսպես անվերջ հերթափոխով ներկայացնել ու այդպես մեզ զբաղեցնել մոտակա 50 տարում, բայց չգիտեմ, ինչ որ երևի որոշակի զարգացումների արդյունքում այդ գործը մտել է դատաքննության փուլ, ինչը էլի չի նշանակում, որ շատ արդյունավետորեն այդ գործը կհանգուցալուծվի, կապրենք, կտեսնենք։ Համենայն դեպս քաղաքական իրավիճակն էլ հիմա այնպիսին է, որ ահագին խնդրահարույց է, այն առումով, որ չիրականացվեցին խորհրդային դատական բարեփոխումներ եւ այս մի փոքր անկայուն քաղաքական իրավիճակում դատավորները այսպես իրենց լոյալությունը դրսևորեցին, ցուցադրեցին, էլի այսպես վեյթինգի թեման փակված է, հա, կարող ենք փակված համարել։ Կարծում եմ, որ արդարադատության այս նախարարի օրոք փակված կարելի է համարել, բայց հուսով եմ, որ արտահերտ ընտրություններից հետո այսպես հույսը վերջին մեռնում, մենք որոշակի փոփոխված կառավարության կազմ կունենանք ու հնարավոր կլինի վերադառնալ էլի խորհրդային բարեփոխումների թեմային։ Լավ, հիմա շատերը ասում են, որ դատական համակարգում խնդրեմ կա, լուրջ խնդրեմ։ Այդ խնդրեմի առկայության ոնց ենք մենք գնում ընտրությունների։ Ով է լինելու անկախ արբիտրը, եթե խնդրեմ կա դատական համակարգում։ Ճիշտն ասած, ոնց որ իմ սրտից խոսակ։ Ես դեկտեմբերին եւի այն քչերից մեկն եմ, որ ասել եմ անգլերեն մի հատ լավ ասացված կա, ասում է don't put the cart before the horse, այսինքն ձին մի դրեք կառքի առջևից։ Այսինքն մենք դեկտեմբերից մեր ամբողջ հանրության մի զգալի հատված քաղաքական ուժեր, չգիտեմ, քաղաքացիական հասարակություն պահանջում էինք արտահերտ ընտրություններ, բայց ընտրական միջավայրը անբարենպաստ էր եւ ընտրական միջավայրը միայն ընտրական օրենսգրքի ընտրակարգը չի, այսինքն ռեյտինգայինից ամբողջությամբ համամասնականին անցնելով ընտրական միջավայրը պարզա չբարելավվեց։ Որտեղ ոնց հասկանում են կողմերից որևէ մեկը չի պատրաստվում հաշտվել ընտրությունների արդյունքների հետ եւ որտեղ պետք է վիճարկեն։ Ընտրությունների արդյունքները կա որոշակի ընթացակարգ եւ սահմանադրական դատարան կգնա ըստ երևույթին այդ հարցը, բայց բավական հետաքրքիր է, որ մենք այս պահին ունենք որոշակի առումով անկանխատեսելի սահմանադրական դատարան, եթե այսպես մի քայլ առաջ է ասում, եթե նախկինում Գյուլումյան and others կազմի պարագայում մենք գիտեինք որոշակիորեն այդ խնդիրը ոնց է լուծվելու, հիմա գոնե ինչ-որ մի կասկածներ ունենք, այս Քոչարյանի գործից հետո ավելի լավ կհասկանանք այս կասկածները պետք է ունենանք, թե չունենանք,
Ամեն դեպքում երևի քիչ թե շատ, այսպես ասած, հաջողված բարեփոխումներից է սահմանադրական դատարանի բարեփոխումը, չնայած էլի ամբողջությամբ իրանք չկարողացան բարեփոխել այդ ինստիտուտը, որովհետև էլի որոշակի այսպես նեգատիվ անցյալի բեռով անձանց այդտեղ փաստորեն ընտրեցին դատավոր, բայց էլի որոշակի հույսեր այդ կառույցն է ներկայացնում։ Ընտրությունների հետ կապված այստեղ ահագին մենք խնդիրներ կունենանք, լարված քարոզարշավը մեզ սպասվում, այս ուժերը պատահական չի, որ Դեմիրճյանից չեն գնում, իրանք էլի փորձելու են ամեն կերպ այդ հակասահմանադրական եղանակներով այդ թվում իշխանությունը վերցնել եւ չեն խորշելու տարբեր միջոցներից։ Ես կարծում եմ տեղամասերում է կլինի լարվածություն, այդ ամեն ինչը կլինի ոստիկանությունը եւ մնացած իրավապահները պետք է իրենց գործը անեն։ Դատարաններից իհարկե ես քիչ հույս ունեմ, ուղղակի այստեղ այդ հատուկ քննչական ծառայությունն է քննելու ընտրական հարցերով գործերը, իրենք պետք է աչալուրջ լինեն, գործերը հարուցեն եւ այլն, այդ գործերը հարուցելն անգամ որոշակի այսպես կանխարգելիչ ազդեցություն կունենա։ Դատարանների հետ ես հույսեր չեմ կապում։ Իսկ չի կարծում, որ Ռոբերտ Քոչարյանի դատական գործը նրան դարձրեց քաղաքական բավականին ազդեցիկ գործոն։ Միգուցե եւ այդ հետևանքը եղավ, բայց դա ոնց որ այդ գործի անարդյունավետ ընթացքը իրեն դարձրեց։ Իմ կարծիքով, եթե արդյունավետորեն քննվեր այդ գործը, ժամանակին քննվեր, այդպես չէր լինի։ Այստեղ ապաշնորհություն դուք տեսնում եք այդ գործում։ Այստեղ ընդհանրապես էլի պետքա բերեմ այդ դատական համակարգի ռեֆորմի չիրագործման հետ դա կապեմ, որովհետև նայեք, առանձին այնտեղ տարբեր անձինք Քոչարյանը գիտենք ինչ համբավ ունի Հայաստանում, ինքը այսպես չներող, վրեժ խնդիր, այսպես մարդու համբավ ունի։ Բայց ասած վրեժ չեմ լուծելու, եթե գամ իշխանության։ Դե տարբեր մարդիկ տարբեր Սերժն էլ ասում էր ես իշխանության չեմ գա, բայց տեսանք ինչի եղավ հեղափոխությունը 2018 թվականին։ Ու տարբեր մարդիկ տարբեր զոհողությունների գնացին, նույն այդ ՀՔՑ-ի քննիչները, նույն այդ դատավորը, նույն դատախազները եւ այլն, եւ իրենք չզգացին պետության ուժը իրենց մեջքին։ Ինչ որ այդ դատավորին ինչ որ լակոտներ հետապնդում էին, վիրավորական արտահայտություններ էին հասցեագրում եւ դա տեսանկարահանում էին, այդ դատավորը չէր զգում պաշտպանվածություն, այսպես պետության թուրը իր մեջքին չէր զգում եւ շատ տարբեր մարդիկ եւ ըստ էության այդ մարդիկ գնալով սկսեցին մտածել երևի, բայց հանուն ինչի եմ ես այս ջանքերը ներդնում, եթե ես ինձ պետությունը չի պաշտպանում։ Պետությունը պետքա պաշտպաներ իրենց այդ դատական բարեփոխումներով, տարբեր երաշխիքներ ստեղծելով եւ այլն, եւ դա չարվեց եւ փոխարենը մենք գնացին ինչ որ կոսմետիկ միջոցառումներով տարբեր ինչ որ հանձնաժողովներ, բաներ ստեղծեցինք, հələ այս վերջերս էլ լսում եմ ԲԴԽ-ի մասին հարց են ուղում իշխանական խմբակցության падգամավորներից մեկին, ասում են կա մտավախություն, որ այդ երկու անդամին, որ դուք ընտրեցիք ԲԴԽ-ում, իրենք հիմա այնտեղ եղանակ կփոխեն, կազդեն որոշումների վրա, ինքը ասում է այդ երկու հոգով ինչ պետք է անեն։ Բայց եթե դուք դա գիտեիք, դուք էիք այսպես հռչակում, որ հեսա մենք դատավորների ընդհանուր ժողովի 3 հանձնաժողով կստեղծենք, այնտեղ քաղաքասարակությանը ձայն կտանք, այնտեղ գերակշիռ մեծամասնությունը դատավորներ են, 1-2 հոգի քաղաքասարակության ներկայացուցիչ։ Հիմա այդ նույն հարցը ձեզ տանք, իրանք ինչ պետք է այնտեղ անեն։ Տպավորություն կա, որ իշխանությունը իր համար խնդիրներ է ստեղծում, հետո պայքարում է այդ խնդիրները կարգավորելու համար։ Օրինակ մեզ համար ԲԴԽ-ի նախագահին իրանք են ընտրել։ Իրանք չեն ընտրել։ Բայց միգուցե իրեն կարային որոշակի բան քայլեր ձեռնարկեին, որ այդ մարդը այդտեղ չհայտնվեր։ Իրեն ընտրել են դատավորները։ Բայց կարող են։ Այո, իրենք կարող էին։ Իրենք կարող էին այդ մարդուն նորմալ վեթինգի ենթարկել, որ նորմալ երկրներում պրակտիկան այդպիսին է, որ այն մարդիկ, այն դատավորները կամ այն պաշտոնյաները, որոնց վերաբերյալ կան բավական լուրջ հաղորդումներ եւ այլն, առնվազն այդ հաղորդումները քննության են ենթարկում։
Իսկ այստեղ այսքան քաղաքասարակությունը նշում էր, որ այդ անձը խնդրահարույց է, բայց միևնույն է այդ մարդուն բերեցին, այսինքն չբերեցին։ Որոշակի հասկանալի է ինքը ինչպես այդտեղ հայտնվեց, այդտեղ սխեմաներն էլ իր նախաձեռնած մի քիչ էս բացահայտելի, ինքը այսպես մտերիմ դատավոր ունի, որի միջոցով անդադ իրեն ինչ որ տեղեր ճանապարհ է հարթում։ Այդ ժամանակ էլ ըստ երևույթին իշխանության նպատակը այդտեղից Գագիկ Հարությունյանին ինչ որ կերպ վտարելն էր եւ այդ նույն դատավորի օգնությամբ հայցեր էին ներկայացվում վարչական դատարան նրա որպես ԲԴԽ նախագահի լիազորությունների դադարեցման վերաբերյալ եւ հետո այնպես պատահեց, որ որոշակի ինչ որ հանգամանքների բերումով նա հրաժարական տվեց գնաց եւ զուտ պատահականության սկզբունքով այդտեղ հայտնվեց Ռուբեն Վարդազարյանը, պարզ է, որ Հայաստանում այդպիսի պատահականություններ չեն լինում։ Ասում են, որ Արտուր Վանեցյանի բարձր հովանավորությամբ ԱՏՏ-ն չէր էլ շղթում, որ իրենք մտերիմ ընկերական հարաբերությունների մեջ են 90-ականներից սկսած։ Ինքը դա եկավ ազգային ժողովում հայտարարեց Իլուր Աշխարհի եւ դրանից հետո էլ Գագիկ Ջանգիրյանի վերաբերյալ արեց հայտարարություններ, որ օրենսդրական խոչընդոտ կա նրա ընտրության հետ կապված, հետո այդ զուտ պատահականորեն էլի այդ նույն դատավորը սկսեց վարչական դատարան հայցեր ներկայացնել, այս անգամ էլ Գագիկ Ջանգիրյանի լիազորությունների դադարեցման վերաբերյալ էլի լրիվ պատահականորեն իր հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող դատավոր։ Հիմա մարտի 1-ի մասին եմ ուզում հարցնել։ Հիմա շատ մարդիկ ասում են, որ այս իշխանությունը իր գործողություններով հավերժ փակեց այդ դրա բացահայտման հնարավորությունը։ Հիմա մենք առաջընթաց արձանագրել ենք այդ 2008 թվականի իրադարձությունները բացահայտելու տեսանկյունից, թե ոչ թե հետընթաց կա։ Նայեք, երբ որ այդ գործի մի մասը մտավ դատարան, տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչը հայտարարեց, որ այնտեղ այնպիսի փաստեր կան, որ այսպես կասկածներ չեն թողնի հանրության մոտ, բայց մենք այդ փաստերին դեռ չենք էլ հասել։ Ես կարծում եմ, որ այդ փաստերը դեռ այնտեղ են, մենք ուղղակի պետքա հասնենք նրան, որ դատարանը քննի այդ փաստերը։ Այն աստիճանի հասա, որ արդեն մարդկանց հետաքրքրությունը կորել է, ասենք այդ անդադար ինքնաբացարկները, չգիտեմ։ Մարդկանց ցանկացած ձգձգվող բանի հանդեպ մարդու հետաքրքրությունը կորում է։ Ես ու Տիգրան Եգորյանը Վահե Ավետյանի հոր շահերն էինք ներկայացնում 2012-ից 14 թիվ տևեց այդ դատավարությունը ու էլի բավական ձգձգվեց ու էլի վերջում ես հիշում եմ, որ բավական թշնամական միջավայրում մենք երկուսով գնում էինք, մինչդեռ սկզբից հանրային հետաքրքրությունը շատ մեծ էր ու մարդիկ գալիս էին եւ ներկա էին գտնվում այդ դատական նիստին։ Այդ առումով այս գործն էլ տարբեր չի։ Շատ շնորհակալություն։